Բարո ձեզ, հարգելի գործընկերներ, մինչև գործակարգավորականն անցնելը տեղեկացնեմ, որ ունենք նոր նշանակում Արսեն Մակվեցյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սպորտի և երիտասարդության հարցերի վարչության պետ։ Շնորհավորում ենք։ Անցնենք մեր առօրյա աշխատանքի։ Համաձայն հիդրոմետեորոլոգիական կոմիտեի ներկայացված տեղեկատվության, այսօր երեկոյան ժամերին և գիշերը քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Օգոստոսի 9-ից 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին և ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Առավելագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 12-ի և 13-ից հերեկը +33-ից +35 աստիճան, նվազագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 11-ի գիշերը +18-ից 20 աստիճան։ Այն Պարոն քաղաքապետ, աշխատու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 468 դեպք, որից 150 արտակարգ իրավիճակների մասով, 288-ը կենցաղային բնույթի դեպքեր և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 30, այսքանը շնորհակալություն։ Վիոլա ջուր։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածի ընթացքում գրանցվել է 545 վթար, որից 160-ը ջրագծի, իսկ մյուսները կոյուղագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 171 մետր քառակուսի ասֆալտ-բետոնե ծածկույթ, որից 168-ը արդեն իսկ վերականգնված է, իսկ մյուսները կվերականգնվեն այս շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է թվով 11 վթարային ջրանջատում, ինչպես նաև Ռուբինյաս, Դավիթ Անախ փողոցներում իրականացվել է թվով 7 դիտահորերի և 82 անձրևատար ցանցերի մաքրման աշխատանքներ։ Շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Կարոյան, ինձ մելով ուղարկեք անձրևատարերի բանը, ցանկը, ըստ վարչականների, նաև վարչական շրջաններին ուղարկեք դա։ Լավ, պարոն Կարոյան։ Իսկ Սարյանի վրա այդ երեկոյան, որ ասեց, այդ փողոցի վրա էլի ավազը լցրել են, ով էր, որ օպերատորի կողմից էր։ Մեր քաղաքային ծրագիրն է, պարոն քաղաքապետ, խնդիրը արդեն շտկված, կարգավորված է։ Չէ, պարոն Կարոյան, ամեն անգամ է դրա մասին պետք ասենք, վերևը փակած էր, ներքևը փակած չէր։ Հայաստանի էլեկտրացանցեր։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում ունեցել եք 51 անջատում, որից 42-ը վթարային, 9-ը պլանային։ Նորմալն է, որևէ արտակարգ բան չկա։ Երևան ջան։ Պարոն քաղաքապետ, շաբաթվա ընթացքում բոլոր ուղղություններով ընթանում է նորմալ ողորմման ջրամատակարարում, խոչընդոտներ չկա։ Կանաչապատում խնդիր ունենք ողորմման հետ։ Ոչ, պարոն քաղաքապետ, հնարավորինս նորմալ է ամեն ինչ ջրամատակարարում այս բանին։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում իրականացված խմելու ջրի լաբորատորի հետազոտությունների արդյունքում շեղումներ չեն գրանցվել, սննդային թունավորման դեպքեր չունենք, ունենք արձանագրված հետևյալ վարակիչ հիվանդությունների դեպքեր, աղիքային վարակ 149 դեպք, օդակաթիլային վարակ 140, մանկական վնասվածքների 95, մակաբուծային հիվանդություններ 6, քիմիական թունավորումներ 19, կծվածության 42 դեպք։ Արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության թվով 1077 դեպք, այսքանը շնորհակալություն։ Որքան դեպք արձանագրվել։ 1077 նախորդ 815-ի համեմատ։ Շատ բարի, Երևան ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում մեր ընկերության կողմից թվով 1089 շարժարկական գտնվել է շահագործման մեջ, որից հագեր 523 գազել և ժամկնոնգ մակմիշի 972 միավոր տեխնիկա։ Միաժամանակ ունեցել ենք 12 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Նշեմ նաև, որ ձեր հանձնարարականի շրջանակներում ավարտվել է Մինսկի փողոցի վրա գտնվող կացայական տարածքում հարդարման աշխատանքները, որի համար շնորհակալ եմ թե վարչական շրջանի ղեկավարին և թե պարոն Կարոյանին։ Միաժամանակ խնդրում եմ ձեր հանձնարարականը, պարոն քաղաքապետ, այնտեղ լուսավորության
խնդիրները լուծելու եւ դրա հետ մեկտեղ նաեւ էլեկտրոտրանսպորտ ՓԲ-ի տարածքում գտնվող տաղավարներից մեկը մեզ տալու տեղում պահակային ծառայության աշխատանքները կազմակերպելու համար։ Այդ տաղավարները նկատի ունեք այն նոր տարվա համար դրանք։ Այո, կամ եթե այլ տարբերակ ունենք, ես կարծում եմ Երևան տրանսում ինչ-որ բան կգտնվի, պարոն Քալաշյան, մի հատ նայեք ինչ կա ձեր մոտ պահակային ծառայությունը տեղափոխելու համար, երկախլույս հանձնարարական, մի հատ նայեք լուսավորության հետ, այնտեղ ինչ է պետք, եթե ինչ-որ հավելյալ բաներ, ռեսուրսներ է պետք ձեզ տեղափոխելու համար, ասեք դրամադրենք։ Հեղափոխ քաղաքապետ։ Շնորհակալ եմ։ Երևանի էլեկտրատրանսպորտ ՓԲ։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում գիծ է բարձրացվել 214 շարժակազմ, աշխատանքները ընդհանրապես նորմալ են։ Երևան տրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջինքանակա ավտոբուսներ 384, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 317, տրոլեյբուսներ 31։ Զեկուցում եմ նաև, որ օրիսի 29-ից օգոստոսի 4-ը ընկած ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարն ստացվել է 21, քաղաքապետարանի թեժգից հեռախոս համարին 4 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություն, որից ահազանգերի 12-ին տրվել են դոցում, իսկ 9-ը ընթացքի մեջ է, որոնց համար պատասխանվել է ահազանգողներին։ Այսքանը, շնորհակալություն։ Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ Մետրոպոլիտեն իրականացրել է 392.400 ուղևորի փոխադրում, գիծ է դուրս բերվել 2650 շարժակազմ։ Ընթանում են, շարունակվում են փայտակոճերի և ռելսերի փոխարինման աշխատանքները։ Դուք փայտակոճերը ի՞նչ բան ունեք, ի՞նչ մնացորդ ունեք ձեր մոտ, ժամանակին մրցույթ էինք հայտարարել, որպեսզի փայտակոճեր ձեռք բերենք։ Մրցույթը կայացել էր։ Փայտակոճերը ռես արկապահեսային մնացորդը կբավարարի մինչև մյուս տարվա հունվար փետրվար ամիսը, և ունենք հիմա ևս մեկ մրցույթ, որ արդյունքը կա, և նոր գնում պետք է անենք մինչև տարվա վերջ, մյուս տարվա համար արդեն։ Եղածը կբավարարի մինչև հունվար փետրվար։ Այո։ Ինձ տեղեկանքով մնացորդով ներկայացրեք, մի հատ տեսնեմ էլի ինչա մնացը, մեկ է նախորդ ամիսների ընթացքում ամեն ամիս քանի հատ եք փոխել, ու մնացորդը որքան։ Շատ լավ։ Շատ բարի։ Մեկ էլ այդ մրցույթը, որ կայացել էր, այնտեղ առանց ֆինանսական միջոցների, այնտեղ ժամկետ ունի, որի շրջանակներում պետք է ֆինանսական միջոցներ հատկացնեք, որ ձեռք բերեք, ճիշտ է։ Այո։ Մի հատ այդ ամբողջ տեղեկատվությունը ինձ մեյլ արեք նաև, էլի համար ինչ-որ տեղեկատվությունը տարբեր է։ Այդ փայտակոճղերի մրցույթը դրել էինք այն տրամաբանությամբ, որ այս տարի չէր բավարարելու, բայց հիմա դուք ասում եք մինչև 23 թվականի հունվար փետրվարը բավարարելու է, էլի։ Շտաբուժօգնություն։ Պարոն քաղաքապետ, շտաբօգնության կանչերի թիվը 5598-ն է, հիվանդանոց է տեղափոխվել 1242 հիվանդ, մանկական կանչերի թիվը 577, հիվանդանոց է տեղափոխվել 218 երեխա, այսքանը։ Երկահլույս ՓԲ։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտակին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 265 ահազանգ։ Վթարների մեծ մասը վերականգնված են, աշխատանքները շարունակվում են։ Նախորդ շաբաթ ավարտվել է Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում Եռաբլուր զինվորական պանթեոնի կամարից դեպի աստիճան հարթակ ճանապարհ հատվածի 1.3 կիլոմետր արտակին լուսավորության ցանցի կառուցման աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների բակային տարածքներում իրականացվել են արտակին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքներ։ Աշխատանքները շարունակվում են, այսքանը։ Շատ բարի, ես ըստ Թբիլիսյանի վրա խնդիր կար, այսօր առավոտյան եմ ուղարկել։ Արդեն գնացել են կարգավորելու, պարոն Սարգսյան։ Ու երկու օր այտենց էլի ուզում եմ հասկանամ, ոնց է լինում, որ երկու օր չենք տենում, այնց քաղաքացիներն են ուղարկում, չունենք հերթապահ։ Պարոն քաղաքապետ, երկու մեքենա է հերթապահություն անում, ես երեկոյան ժամերին քամիներին կծերը կտրվում են, երկու մեքենայով մի կերպ հասցնում ենք, այս քամիները շատ են խանգարում, շարերի ճյուղերի պատճառով քամիները կտրում են։ Շատ բարի, պարոն Կատվելյան, Եռաբլուրում մի հատված է կար, որ լուսավորությունը պետք է շարունակենք, չէ՞, դրա մասով ինչ ենք արել։
Spasum în heți gruțiană, te înre că el cablu și gruțiană, te nici gumara cazme lui Hatvațum, o răz de rapă la Navoreng. Pa îngricăre ier câtea chete ca tuți. Pa ca capet ar când să le înnaă cățumă, carțume mi el goris patra scârni, ev că pohanțăm ies. Și at bare, et teve curș, am vorce că am verceas în chisă și mâna.